Ավելի քան 75 տարվա երկարամյա բարեկամությամբ և նույնական արժեհամակարգերով միմյանց կապված երկու տաղանդավոր անհատների զարմանալի մտերմության և հոգևոր հարազատության համապատկերն է ստեղծվել Նիկողոսյան հիմնադրամի փոքրիկ ցուցասրահում։ «Իսկանդարյան-Նիկողոսյան. արվեստ և ընկերություն» ցուցադրական նախագծով Նիկոլայ Նիկողոսյան մշակութային հիմնադրամը և Խաչատուր Իսկանդարյան արվեստի հիմնադրամը նորովի են ներկայացնում տաղանդավոր արվեստագետների ժառանգությունը՝ նրանց գեղագիտության հետ միասին շեշտելով նաև նրանց միավորող ստեղծագործական և հոգևոր եղբայրությունը։ Նրանց միավորում է այդ անսահման անկեղծությունը և նվիրումը արվեստին։ Նրանցից յուրաքանչյուրը այնքան ներքուստ ազատ, ներքուստ համարձակ արվեստագետ է եղել, երբ որ նայում ես այդ տեսանյութերը աշխատանքային պրոցեսի ընթացքում, այդքան կլանված, տարված, ոգևորված, էներգիայով լի։ Ցուցադրական հայեցակարգի առանցքում առավելապես դիմանկարներն ու դիմաքանդակներն են՝ յոթ դիմաքանդակ, 18 գրաֆիկական և գեղանկարչական աշխատանքներ և մի գործ էլ հավաքորդ Կարինե Կազանչյանի մասնավոր հավաքածուից, որը երբևէ չի ցուցադրվել, իհարկե նաև արխիվային նյութեր և համատեղ եզակի լուսանկարներ։ Որպեսզի նոր գործեր ներկայացնենք, նոր ասելիքով հանդես գանք, շեշտը դրեցինք այն գործերի վրա, որոնցում պատկերված է Նիկողոսյանը, Իսկանդարյանը պատկերել է, քանդակել է Նիկողոսյանին և դիմանկարներ, որոնք Խաչատուր Իսկանդարյանին նկարել է Նիկողոսյանը։ Ու այսպես ստացվեց դիմանկարների և դիմաքանդակների ցուցահանդես։ Արվեստասերներն այստեղ կարող են բացահայտել միանգամայն այլ Խաչատուր Իսկանդարյանի, նրա երբևէ չցուցադրված դիմաքանդակները, որոնք նորովի են բացահայտում արվեստագետի ներաշխարհի խորությունը։ Իսկանդարյանի գեղանկարչական և գրաֆիկական գործերը ևս մեկ վկայություն են, թե որքան բազմաշերտ է նրա տաղանդը՝ մանրաքանդակից մինչև դիմաքանդակ և մոնումենտալ արվեստ։ Հետաքրքիր է, որ Խաչատուր Իսկանդարյանին գիտեն որպես մանրաքանդակների վարպետ, չէ՞, մանր պլաստիկայի այդ ոլորտը զարգացրած մեր տաղանդավոր քանդակագործ, նրա հին Երևանի կենցաղային թեմաներին նվիրված այդ կոլորիտային շարքը, թութ թափ տվող, դանակ սրող, այդ երեխաները, մի խոսքով այդ հեծանվորդները, հրաշալի այդ մանրաքանդակները, միշտ ոնց որ դրանք են առաջին պլան մղվել, բայց նա նաև հրաշալի դիմաքանդակներ է ստեղծել, որոնց նայելիս կարծես դու զգում ես այդ մարդու բնավորությունը, ներաշխարհը, ինքը նաև այդ բացառիկ վարպետ էր։ Կամերային այս ցուցահանդեսին արվեստասերները կարող են ծանոթանալ մինչև դեկտեմբերի վերջը և բացահայտել ազգային մշակույթի երկու մեծերի ոչ միայն գեղարվեստական աշխարհները, այլև նրանց՝ դեռ մանկությունից սկսված, մի ամբողջ կյանք ձգված և ժամանակի փորձությունն անցած ընկերության զարմանալի պատմությունը։ Նունե Ալեքսանյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։